Հոկտեմբերի 9-ին Ավրորա համաշխարհային մարդասիրական ամենամյա 6-րդ մրցանակը շնորհվել է մարդու իրավունքների պաշտպան, Կանանց համերաշխություն, հանուն ներառական խաղաղության և զարգացման կազմակերպության և Կոնգոյի Կանանց հիմնադրամի համահիմնադիր Ջուլիեն Լուսենգեին, որը տարիներ շարունակ աջակցել է պատերազմի ժամանակ սեռական բռնության ենթարկվածներին։ Նա խիզախորեն բարձրաձայնել է Կոնգոյում քաղաքացիական պատերազմի ընթացքում բռնության ենթարկված հազարավոր կանանց հուսահատ վիճակի մասին և օգնել բացահայտելու պատասխանատվության ենթարկելու հանցագործներին։ Ավրորա մրցանակի դափնեկիրի անունը հայտարարվել է Իտալիայի Սուրբ Ղազար կղզում տեղի ունեցած արարողության ժամանակ։ Ավրորա մարդասիրական նախաձեռնության մրցանակը շնորհվում է հայոց ցեղասպանությունը վերապրողների անունից ի երախտագիտություն նրանց փրկողների։ Ջուլիեն Լուսենգեի բացառիկ ձեռքբերումները հիշեցնում են մեզ այն մասին, թե ինչ ազդեցություն կարող է ունենալ մեկ մարդը, նույնիսկ անհաղթահարելի թվացող ճնշումների և ռիսկերի հանդիպելիս։ Գնահատելով նրա խիզախությունը, նվիրումն ու անձնազոհությունը, մենք լիահույս ենք, որ նա կարող է նաև ոգեշնչել մեզնից յուրաքանչյուրին, մտածելու այն մասին, թե ինչ կարող ենք անել նրանց համար, ում իրավունքները խախտվում են և ովքեր մեր աջակցության և համերաշխության կարիքն ունեն։ Au nom de toutes les femmes congolaises. Կոնգոյի բոլոր կանանց անունից, որոնք ամեն օր տարապում են իմ երկրում, ես իսկապես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ։ Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել, որովհետև դուք ապացուցեցիք, որ նույնիսկ անցնելով տարապանքի միջով մենք կարող ենք բարի գործեր անել ուրիշների համար, որոնք տարապում են այս աշխարում։ Դուք ինձ փոխանցեցիք այն ուղերձը, որ նույնիսկ տարապանքի միջով կարելի է անցնել լավ գործեր անելով։ Մենք միշտ կարող ենք օգնել նրանց, ովքեր տարապում են։ Որպես Ավրորա մրցանակի դափնեկիր Ջուլիեն Լուսենգեն կստանա 1 միլիոն ամերիկյան դոլար պարգև և նվիրատվության շղթան շարունակելու հնարավորություն, աջակցելով կարիքի մեջ գտնվող մարդկանց օգնող կազմակերպություններին։ Հաշվի առնելով 2020 թվականի պատերազմից տուժած արցախցիների կարիքները, Ավրորան կառաջարկի նրան մրցանակի 25%-ն ուղղել Արցախի մարդասիրական խնդիրների հաղթահարմանը։ Ավրորայի համահիմնադիրները որոշել են կրկնապատկել այդ նվիրատվությունը, հասցնելով 500,000 դոլարի։ Տիկին Լուսենգեն առաջադրել է 3 կազմակերպություն, որոնց ֆինանսական նվիրատվություն կկատարի։ Մենք չենք կարող անտարբեր մնալ այլոց տարապանքների նկատմամբ, չենք կարող մեզ թույլ տալ անհոգ լինել։ Այսօր առավելքան երբևէ մեզ պետք է միավորեն և առաջնորդեն երախտագիտության և մարդկայնության համընդհանուր արժեքները, ինչպես դրանք առաջնորդում են 21 թվականի Ավրորա մրցանակի դափնեկիր Ջուլիեն Լուսենգեին։ Ավրորա մրցանակի դափնեկիրն ընտրվում է ըստ ցուցաբերած խիզախության, նվիրումի և ունեցած ազդեցության։ Մարդասիրական մրցանակի առաքելությունն է ճանաչման արժանացնել և աջակցել նրանց, ովքեր իրենց անձը վտանգի ենթարկելով փրկում են մարդկանց կյանքը, առողջությունը կամ ազատությունը։ Ջուլիեն Լուսենգեի կազմակերպության գործունեության մի մասը կազմում են հիվանդանոցն ու շարժական կլինիկաները, որոնք համապարփակ բժշկական հոգեբանական օգնություն են տրամադրում սեռական բռնության զոհերին։ 10 տարում բժշկական կենտրոնն ընդունել և բուժել է 6,000-ից ավելի մարդու։ Ավրորա նախաձեռնությունը բարերարներ Վարդան Գրեգորյանին ու Բարաֆեյանի և Ռուբեն Վարդանյանի մարդասիրական ձեռնարկն է։ Նրանց միացել են հազարավոր աջակիցներ և գործընկերներ։ It's amazing to see people from 27. Հրաշալի է տեսնել, թե ինչպես են մարդիկ հավաքվել 27 երկրից, որպեսի արժանին մատուցեն մարդասիրությանը, ինչը չափազանց կարևոր է հատկապես հիմա, երբ աշխարհը բռնկված է համավարակով։ Ես հույս ունեմ, որ այն, ինչ արել ենք այս 6 տարիների ընթացքում, ուսանելի կլինի, ցույց տալու մարդկանց, թե ինչպես կարող ենք սիրել և պահպանել հույսն ու հավատը, անկախ բոլոր մարտահրավերներից, և որպես օրինակ տարբերվել մյուսներից, ինչն էլ մենք պետք է ցույց տանք աշխարհին։ Մրցանակի շնորհման արարողությանը Իտալիա IT շրջանակում մասնակցել է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը տիկնոջ հետ։ Մրցանակի շնորհման օրը Սուրբ Ղազար կղզում Մխիթարյան միաբանությունում տեղի է ունեցել համերաշխության աղոթք հոգևոր և պետական առաջնորդների, միջազգային մարդասիրական համայնքի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Արարողության ժամանակ Արևմտյան Եվրոպայի հայրապետական պատվիրակ Խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանն առաջարկել է աղոթել Արցախում խաղաղության հաստատման համար։
2021 թվականի հոկտեմբերից ընդունվում են Ավրորա մրցանակի հաջորդ տարվա տեխնացուների առաջադրումները։ Յուրաքանչյուր ոք կարող է առաջադրել այնպիսի մեկին, որն անձնական մեծագույն մարտահրավերներ հաղթահարելով օգնել է ուրիշներին։ Մեկնարկից ի վեր Ավրորա մրցանակը փոխել է պատերազմից, հակամարտություններից և մարդասիրական այլ ճգնաժամերից տուժած մոտ 1 միլիոն մարդու կյանք։ Այս տարի առաջին անգամ մրցանակաբաշխությունը տեղի է ունենում առանց համահիմնադիրներից մեկի, Վարդան Գրեգորյանի։ It was a humbling experience for all. Ավրորայի համահիմնադիրների Վարդան Գրեգորյանի, Ռուբեն Վարդանյանի եւ ինձ համար անգնահատելի փորձառություն էր վերջին 6 տարիներին տեսնել այս բոլոր ոգեշնչող պատմությունները մարդկային համառության եւ խիզախության մասին։ Ցավոք Վարդանն այլևս մեզ հետ չէ, բայց նրա ոգին եւ ներշնչանքն օգնում են մեզ բոլոր ձեռնարկներում, իսկ նրա ժառանգությունը շարունակում է ապրել։ Մենք բոլորս հավաքվել ենք այստեղ, որովհետև հավատում ենք, որ աշխարհը կարող է ավելի լավը լինել, եւ մենք յուրաքանչյուրս մեր ձևով եւ մեր դաշտում աշխատում ենք, որպեսզի այդպես լինի։ Մրցանակաբաշխությունից մեկ օր առաջ Վենետիկում Ավրորա երկխոսություններ քննարկումների շրջանակում անցկացվել է հանդիպում Ավրորայի հերոսների հետ։ Վենետիկի միջազգային համասարանի դահլիճում Սանսերվոլո կղզում 5 ընտրյալները ներկայացրել են իրենց աշխատանքն ու ոգեշնչման աղբյուրը։ Քննարկել թե ինչպիսի աջակցություն է անհրաժեշտ իրենց համայնքներում շոշափելի փոփոխություն իրականացնելու համար։ Քննարկման սկզբում Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի նախագահ Լորդ Արադարզին 2020 թվականի դափնեկիր Պարթուն Ադանին է հանձնել մրցանակը խորհրդանշող արձանիկը։ Կորոնավիրուսի համավարակի բռնկման եւ սահմանափակումների պատճառով 20 թվականին դափնեկիրները հայտարարվել էին առցանց։ Այս տարի առաջին անգամ է, որ Ավրորա մրցանակի շնորհման արարողությունն անցկացվում է Եվրոպայում։ Պատճառը համավարակն է եւ Հայաստանում հետպատերազմական իրողությունները։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։